Անտոնյան, ասում եմ, այդ հին ժողովրդական իմաստություն կա, ասում է, վստահիր, բայց ստուգիր, եւ վստահելու եւ ստուգելու համար ի դեպ թե բանկերը եւ թե պետական կազմակերպման կառույցները մինչեւ վերջի փոփոխությունները ունեին ստուգող կառուցվածքներ, կառույցներ, որովհետեւ մենակ առաջնորդվել վստահիր, բայց մի ստուգիր սկզբունքը որևէ լավ տեղ չի տանում։ Լավ, այսինքն նախարարությունը չունի ստուգող գործառույթ, մոնիտորինգի վարչություն չունեն, ներքին աուդիտ չունեն, դա արտապատվիրված է։ Հետևաբար իմ կասկածը, որ գումարը կարող է ծախսվել ոչ նպատակային տեղին, հա։ Դե բա ուրիշին չեմ ասում։ Եա, հասկացա, իմ այդ ընկերությունը ունի երկու ուղղություն ունի, մեկով դիմակակարում, մեկով դե այսինքն դες չի էլի կշռնես ստուգվածա գնացել եք, բալանսները նայել եք։ Մեկը ստուգում է, հետո դա տալիս։ Կա պայմանագրով նախարարությունը դա պետք է անի։ Պետք է ստուգումը նախքին է, ես ապագայի մասն եմ ասում, վաղ կարող է ստուգի, ասի խախտված է եղել։ Ինչ եք անելու։ 1000 ընկերությանը դատեք, դատի եք տալու։ Լավ, ամեն դեպքում պարոն Գևորգյան, խնդրեմ իմ հետ հարցերին անդրադառնաք։ Լավ, պարոն Թունյանի հետ մենք առիթ կունենանք էլի վիճելը։ Շատ լավ, շնորհակալություն հարցերի համար։ Վերջին դիտարկման հետ մինչև էս բանավեճը լիովին համաձայն եմ, խաղաղություն դարաշրջան բացելու համար առանցքային է մարտունակ բանակը, մարտունակ բանակի համար առանցքային է հզոր տնտեսությունը, ու այսօրվա քննարկումը դրան է ուղված։ Ինչ վերաբերվում է, սկզբից գամ հա երիտե հաստիկների հետ կապված, համալրման հետ կապված, դուք ինձ ցիտեցիք, բայց մինչև վերջ չցիտեցիք։ Դե հա, իմ խոսքի մեջ, չէ, ձեր խոսքը ոնց ասեցիք, բան Լոնդոնում ինչ-որ ընկերության տնօրեն։ Հա, հա, ես ինքս մասնավորից եմ գալիս, նշված Deloitte-ից, Deloitte-ից եմ գալիս, ու էլի եվրոպական Deloitte-ում եմ աշխատել, բայց այդ ամենը չի խանգարում ինձ օրենքները կարդալ, հասկանալ ու բովանդակությունը ընկալել։ Ինչ վերաբերում հաստիկների համալրման հետ կապված, մենք խոսքումս նշեցի, որ կատարվել է 96 մրցույթ և համալրվել է 55 հաստիկ։ Այդ ցուցանիշը ինքնին հենց խոսում է նրա մասին, որ մենք մրցույթները նորից, հաստիկները ինքնանպատակ, այսինքն մրցույթները հայտարվել են, ու մենք բավականին խորը վերելության արդյունքում եկել ենք այն եզրահանգման, որ ինչ որ հաստիկներ կարելի է լրացնել, ինչ որ հաստիկներ չի կարելի լրացնել, այն տեխնացիաները, որոնք որ առաջարկվել են։ Հենց որ այդ հարցը ինձ թվում է տեղին չէր։ Ինչ վերաբերվում է մոնիտորինգին, այո, մոնիտորինգի հետ կապված բավական արդեն ամիս մի ամսից ավել է տարավնին քննարկումներ ենք ունենում, մենք հրավիրել ենք ոլորտի լավագույն ներկայացուցիչներին, խորհրդակցություն ենք հրավիրել նախարարությունում, քննարկել ենք տարբեր հնարավոր մոդելներ այդ ծառայությունը իրականացնելու համար, թե ներսում ներքին կարողությունները զարգացնելու ճանապարհով, թե արտապատվիրակելու ճանապարհով, ու քննարկումների արդյունքում եկել ենք այն բանին, որ պետք չի այս ստուգողի մոլուցքը մեզ կործանի, էլի, այսինքն կան երկրում բազմաթիվ ստուգող մարմիններ արդեն իսկ, բանկերը այս կոնկրետ, եթե խոսում ենք կորոնավիրուսի աջակցության ֆինանսավորմանը, դրանք տրամադրվում են բանկերով, բանկերի վրա կա մոնիտորինգի գործառույթ դրված, այսինքն բանկերը իրենց օրենքով իսկ պարտավոր են այդ մոնիտորինգի ֆունկցիան իրականացնել։ Հետեաբար մենք նորից նույն մոնիտորինգը անելով երիտե բյուջեի անիմաստ վատնում կանենք, եւ հետեաբար մենք ինչ որոշման ենք եկել, որ մենք ոչ թե գնալու ենք նորից նույն տնտեսվարողներին բանկերի հետևից ստուգելու, այլ մենք վերցնելու ենք բանկերի արդեն իսկ մոնիտորինգի արդյունքները, վերլուծենք եւ որոշակի ռիսկերի դեպքում արձագանքենք արդեն կոնկրետ ռիսկերին, որը որ կտեսնենք բանկերի մոտ։ Դա պետք է արվի համատեղ կենտրոնական բանկի եւ այլ կարգավորող մարմինների հետ, չփորձելով դուպլիկացնել այն ֆունկցիաները, այն գործունեությունը, որ արդեն իսկ կատարվում է։ Դա այսպայն մեր մոտեցումն է, բայց իհարկե մոնիտորինգի ֆունկցիան մենք կարևորում ենք, ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման մասին արդեն խոսեցինք, խոսվեց նաև գյուղ ոլորտում մոնիտորինգի ծառայության լուծարման մասին, ոնց որ թե, եթե չեմ սխալվում, այդ ծառայությունը դեռ լուծարված չէ, ծառայություն կա, ու որոշակի հաստիկներ այո կրճատվել են, բայց դա օպտիմալացման տրամաբանության մեջ է արվում, իսկ ծառայությունը այսպայն էլ դեռ գործում է։ Ինչ վերաբերվում է
բյուջեի կատարողականին։ Դուք տոկոսներ եք ցիտում, բայց ըստ էության այդ տոկոսները շատ հեշտ կարելի է մանիպուլացնել, չասեմ, բայց տոկոսները հեշտ կարող են փոփոխվեն։ Օրինակ բերեմ, հա։ Եթե տարվա սկզբից չէ, խնդիրը հաշվեքը ինչ պալատի մեջ չէ, ձեր մեջ էլ չի, չէ։ Ասեմ, մաթեմատիկայի մեջ է խնդիրը։ Ասում են կա սուտ, կա լկտի սուտ ու կա վիճակագրություն։ Հիմա ինչ վերաբերվում է թվերին, օրինակ ձեզ բերեմ, օրինակ տարվա սկզբից մենք կարող ենք նախատեսած լինենք X գումար որոշակի միջոցառման համար։ Մենք տարվա կեսին արդեն իսկ կարող է 100% կատարողական ունենանք, բայց տարվա զգալով, որ դեռ անելիքներ կան, մտնենք բյուջե և ևս որոշակի գումար նախատեսենք այդ նույն միջոցառման ավելի լայնածավալ կատարման համար, ու այդ դեպքում կատարողական դառնալը ունեք 50 կամ 60%։ Ու այդպիսի դեպքեր այդ ձեր քննարկված փաստաթղթում կան։ Այնպես որ այդ հարցին այդ ձևով կանադառնամ, իհարկե ես չեմ ասում, որ մենք բյուջեն 100%-ով ենք կատարում, կան թերացումներ, դրանք արձանագրված են, ու մենք փորձում ենք մեր կարողությունների չափով լավագույնը շտկել կատարողականը։ Ինձ թվում է արդարացա բոլոր հարցերին, եթե ինչ-որ բան բաց թողեցի։ Արձագանքեր։ Նախ, պարոն Գևորգյան, ուղղակի ասեմ, որ դուք երևի նույնիսկ էթիկայի տեսանկյունից ճիշտ չի որոշեք, թե հարիր ա, որ ես հարստամ, թե հարիր չի, որ ես հարստամ։ Կարծեմ ես իմ սահմանադրական գործառույթներն եմ իրացնում և տալիս եմ հարցեր, որոնք գտնում եմ ճիշտ։ Գլխավորը անձնական վիրավորանք չեմ հասցնում, փաստեր չեմ խեղաթյուրում։ Դե լավ, տեղին չէր և հարիր չէր, նստում եմ բաներն։ Լավ, ներողություն եմ խնդրում, դուք չպետք ասեք ինչն ա տեղին, ինչը տեղին չի։ Լավ, եթե չեք կարողացել հաստիքները լրացնեք, ուրեմն ընդունեք, որ այդ հարցում ձախողել եք, կամ հաստիքների նկատմամբ պաշտերն եք սխալ դրել, կամ մրցույթն եք սխալ կազմակերպել, բայց ընդունեք, որ ձախողել եք։ Հիմա ինչ կապված է այս թվերի հետ։ Լավ, ես ներկայացված ա թվեր, ճշտված պլան, և ես կատարողականը համեմատում եմ ճշտված պլանի հետ։ Եվ ես տեսնում եմ, որ ռազմական դրության պայմաններում քաղաքացիների և քաղաքացիների կյանքի ու անվտանգության ապահովման և արտակարգ իրավիճակների հետևանքների նվազեցման և վերահսման ծրագիրը կատարել եք 9%-ով։ Այսինքն, եթե հանկարծ վաղը ռազմական դրություն սկսի, լավ, ձեր այդ ձախողման պատճառով մեր բազմաթիվ քաղաքացիներ կարող են կորցնել իրենց կյանքը և անվտանգությունը։ Լավ, այսինքն դուք ստեղ ձախողել եք և ինչ չտվեցիք բացատրություն, ինչու եք ձախողել։ Հիմա անդրադառնանք բյուջետավորմանը։ Նենց չի է, որ ծախսել եք, հետո տեսնում ասում եք, չէ, լավ գործա, մի քիչ ծախսենք։ Բյուջեն վերանայվում է որոշակի պարբերականությամբ։ Եական փոփոխությունները հաստատվում են ազգային ժողովի կողմից։ Այդ մոտեցումը, պարոն Գևորգյան, էլ եմ ասում, հարիր է, օրինակ Լոնդոնում գրանցված ընկերության դեպքում, պետական բյուջեի դեպքում սա հարիր չէ, կա կոնկրետ ճշտված պլան և կա կոնկրետ ծախս, և դանից ելնելով ես ասել եմ, թե ինչքան ա կազմում ձեր նախարարության կատարողականը։ Ի դեպ նշեմ, որ 9 ամսվա կտրվածքով կապիտալ ծախսրի ձեր կատարողականը, ընդհանրապես 54.8%։ Սա ի դեպ նույն ցույց է տալիս, թե ինչքան արդյունավետ եք իրացնում ծրագրերը։ Իսկ եթե դուք ավել բյուջե եք դնում ձեր տակ, ներողություն եմ խնդրում այդ արտահայտության համար, չակերտավոր, դուք այլ նախարարություններին, այլ ոլորտներին զրկում եք այդ գումարը ծախսելու հնարավորությունից։ Ուստի այս փոքրիկ կամ երկար նարատիվից բանից հետո, ներածությունից հետո հարցս կրկնեմ, լավ, ինչու է զբոսաշրջության զարգացման ծրագիրը կատարվել ընդհանրապես 36%։ Այն պատճառով, որ ձեր նախարարը սխալ էր գնահատել զբոսաշրջության աճի ծավալները և ավել փողատարել նախարարություն, զրկելով այլ ոլորտներին այդ փողից, թե որովհետև դուք ճիշտ եք գնահատել, բայց սխալ եք իրականացրել այս ծրագիրը, և դրա պատճառով 319%-ով զբոսաշրջիկների թվի աճ չի արձանագրվել։ Եվ նաև ներդրումների և արտարման խթանման ծրագիր, լավ խոսք էր գնում, որ ներդրումները հորդում են, խնդրեմ այդ հորդացող ներդրումների ծավալը
դոլարային կամ դրամային տեսքով հիմա հնչեցնել եւ համեմատել, ու 20-ի հետ մի համեմատեք, ճիշտ չի լինի, 19, 18, 17 թվերի հետ։ Շնորհակալություն։ Համեցեք։ Խիա խեղճ է մարդ, խեղճը ուժեղին բերեք։ Չի, չկա, կարզագենք եմ։ Ես երբ այսի տեղին չի, ինչ-որ անձնական կամ այլ նկատառումով չեմ ասում, ուղղակի հնչեցրել է էլի պատասխանը, որ բանը արվել է, մրցույթները կատարվել են, ուղղակի 50%-ով ալրացվել։ Զուտ այդքանով։ Ձախողել, ասելով այդ մրցույթները կատարել ու վերջում պաշտոնում մարդ չնշանակել, ինչ-որ տրամաբանությամբ կարող ես ասել ձախողել ես, այո, բայց ստեղ մենք քիչ առաջ խոսում էինք աշխատավարձների մասին պետական կառավարման համակարգում, ու սա, նորից եմ ասում, սա արմատական խնդիր է, որը պետք է լուծենք, եթե մենք ուզում ենք որակյալ կադրերով լրացնենք այդ հաստիկները, կարևորագույն հարց է այդ խնդիրը վերանայել, ու ի վերջո կարելի է նույնիսկ եղած բյուջեի մեջ դա անել, ուղղակի օպտիմալացնելով որոշակի գործառույթներ, բայց նորից արմատական մոտեցում է պետք, ու պետք է գտնենք այն ճանապարհը, որով որ գնալու ենք։ Կատարողականների հետ կապված, հիմա որ վերցնենք կոնկրետ ծրագրով, կոնկրետ տոկոսային հարաբերակցությամբ ինչ-որ բան փորձենք վերլուծել ԼՍՊ-ին, ինչ ճիշտն է, ճիշտն է, եթե դրա կարիքը կա, առանձին պետք է քննարկում կազմակերպել ու հասկանալ կոնկրետ մեկ ծրագրով ինչի է կատարողականը 9% կամ 12% կամ ինչքան պետք է լիներ։ Հա, բնականաբար։ Եթե ճիշտ ամեն ինչ պետությունը միջազգական աշխատեր, այո, 100% պետք է լիներ։ Բայց դրա համար կարծում եմ հավելյալ ավելի մանրամասն քննարկման կարիք կա։ Մենք այսօր հավաքվել ենք հաշվեքենի պալատի արձանագրությունները քննարկելու, ու այդ համատեքստում, եթե այլ հարցեր կան, խնդրեմ։ Շատ լավ, պարոն Մինասյան, համեցեք, բայց մինչ այդ մի փոքրիկ կոմենտ, կարծում 100%-ի դեպքում մենակ իդեալական չէ, որ այո, ամեն ինչ իդեալական լինի, 100 կլինի, մի երկրորդ դեպք էլ կա, որ կարող է լինել 100%, երբ որ կոռուպցիան այնպիսի ծավալների է, որ կարելի է գրել 100%, ծառայությունները, գործողությունները չիրականացնել, փողը ծախսել, գնա փողը լրիվ ուրիշտեղ և 100% լինի։ Հիմա մեր աստեղության չկատարման պատճառներից մեկն է, որ մենք ընդունում ենք, կոռուպցիա չկա և այդ առումով, այո, տես նախկին տրամաբանության մեջ մի շարք փողեր հնարավոր չի լինում ծախսել, մենք այդ գիտելիքը չունենք, ես մեր կարողությունը ցավոք սրտի չենք ստեղծել, սա պետք է ընդունենք, և դա էլ մեր ընդհանուր մարտահրավերն է, բոլորիս մարտահրավերն է։